Aprilie 20-ին Louisiana նահանգի ծովային հատվածում նավթահորերից մեկի պայթյունի արդյունքում, որին զոհեր գնացել 11 մարդ, որական ծովն է թափվում 800 000 լիտր նավթ։ Այն բանից հետո, երբ չգործեց նավթի արտահոսքը կանգնեցնելու համար մատույցի վրա տեղադրված սարքը, Մեքսիկայի ծովածոցը լցվեց մի քանի միլիոն լիտր նավթ։ British Petroleum ընկերության ղեկավարն ասել է, որ չնայած պայթյունը իր ընկերության մեղքով չի եղել, այն այնուամենայնիվ պատրաստ է կատարել դրամական բոլոր փոխհատուցումները և իրականացնել մաքրման բոլոր աշխատանքները։ Իսկ արտահոսքը արդեն հարվածել է Լուիզիանայի ծովային կերակրի 2 միլիարդ 400 միլիոն դոլարի արդյունաբերությանը։ Մեքսիկայի ծովում առնվազն 10 օրով դադարեցվել է բոլոր տեսակի ձկնորսությունը՝ Լուիզիանա նահանգում գտնվող Միսիսիպի գետաբերանից մինչև Ֆլորիդա նահանգում գտնվող Պենսակոլայի ծովը։ Սակայն այս օրերին ձկնորսները տան հանգիստ նստած չեն, նրանք տասնյակ մղոններով փչովի շղթաներ են տարածում օվկիանոսի վրա արգելելու համար նավթի շերտի տարածումը։ Նրանք այսօր վարձատրվում են ոչ թե որսած ձկան կամ ոսրեի համար, այլ փռած շղթայի երկարությանը համապատասխան։ Հանքահորը հնարավոր կլինի փակել, այսինքն արտահոսքը դադարեցնել լավագույնը մեկ շաբաթվա ընթացքում, սակայն որքան ժամանակ կպահանջվի, որ վերականգնվի ծովածոցի բնական աշխարը, դեռևս շատ դժվար է ասել։ Հիշենք, որ նահանգը դեռևս լիովին չի ապակինվել 5 տարի առաջ այստեղ տեղի ունեցած ծովամրկից հետո։ Հարց է, թե ինչպես կհաջողվի նավթոտ ջուրը հեռու պահել ծովային կենդանիներից, ինչպես այն կազդի ոստրեի, խեցգետնի, ձկների և խեցեմորքների բազմացման վրա։ Նավթի բարակ շերտը սպառնում է նաև ճահիճների և այստեղից հոսող վտակի կենդանական ու բուսական աշխարհին, իսկ այս ճահիճներում ու վտակում են գտնվում ոստրեի ու խեցգետնի ամենամեծ պաշարները նահանգում։ Օգնության համար Ալաբամա նահանգից այստեղ են ժամանել սահմանապահ ուժեր, որոնք Դոֆինի կղզում կառուցելու են պատնեշներ պաշտպանելու համար կղզին մոտեցող նավթից։ Սակայն ջրի մակերևույթի վրա նավթի շերտը խնդրի միայն մի մասն է, չէ՞ որ մեծ քանակությամբ նավթ էլ խառնվել է օվկիանոսի խորը ջրերին, իսկ եթե լիովին շարքից դուրս գա նավթահորի ստորգետնյա խողովակը, ինչը շատ հավանական է, նավթի դուրսնետումը կլինի ավելի կործանարար։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։